Բայց կա բանաձև, դուք ասեցիք, ես պետք է։
Ընդհանրապես, բայց մասնավորապես մեր տարածաշրջանում, որտեղ եթե ինչ-որ տեղեր դա փոփոխություն, տրանսֆորմացիա գրում է, պատմական տարբերությունները, մեր մոտ դա չի տրանսֆորմացվել մոլորակի, հա։ Ուրեմն, ցանկացած անհարկի զիջողականություն ոչ թե ընկալվում է վաղվա բարեկեցիկ տեսլականի հարաբերության, հարևանության գեղեցիկ խոսքերի ներքո, այլ ընկալվում է թուլության ներքո։ Այդպիսի թուլության, որ պետք է հնարավոր է պոկել մի բաներ ավել։ Այսինքն, էսել էս ունենք, եթե համախենք։ Երես մի շատ կարևոր բան ասել եմ, որի վրա էլ փորձենք այսօրվա իրավիճակը, հա։ Ուրեմն, Հայաստանի անկախությունից ի վեր իրար հաջորդած Հայաստանի բոլոր իշխանությունները, մինչև 18 թվական, ունեցել են հենց առաջ մի շատ կարևոր գերակայություն. Ստեղծել, ձևավորել, զարգացնել արտաքին քաղաքականություն, որը պիտի հիմնված լինի ուժային կենտրոնների և տարբեր դերակատարների շահերի հատման, բայց ոչ երբեք բախման վրա։ Այսինքն կար հստակ գիտակցումը, որ փոքր ենք այնքան, որ եթե փորձեցինք մտնել ավանտյուրայի մեջ շահերի բախման վրա քաղաքականություն սարքելու, ոտնատակ ենք գնալու հարցի ամենալայն, ամենաշատ անհաճելի իմաստով։ 18-ից հետո պատկերը փոխվեց։ 18-ից հետո պատկերը փոխվեց, ես սկսեց ընթացք ձևավորող արտաքին քաղաքականություն, իբրև թե ձևավորող, չակերտավոր ձևավորող արտաքին քաղաքականություն շահերի բախման վրա։ Բայց ասեմ, այստեղ մի շատ կարևոր բան։ Սա փորձում ենք ձևակերպել այս ձևով գործընթացը հասկանալու համար, բայց մտքում մի բան պետք է ունենա։ Սա մեծագույն կոմպլիմենտ է այսօրվա իշխող ուժին, որ իրանք ունակ են որևէ քաղաքականություն ձևավորել, թեկուզ անգամ բախման վրա, որտեղ իրականում այսօրվա ողջ քաղաքականությունը հիմնված է հետևյալ սկզբունքի վրա. ով բարձր է գոռում, դրանից պետք է փախնել, հենց այդ պահին։ Թուրքերն են բարձր գոռում, փախանք թուրքերից։ Ադրբեջանցիներն են բարձր գոռում, փախանք ադրբեջանցիներից։ Շատ վատ միտում կա։ Այդ երկուսը մեկ-մեկ իրար հետ են գոռում։ Իսկ եթե իրար հետ են գոռում, կատարվում է այն, ինչ որ այսօր ականատեսնենք։ Հետո ուժային կենտրոններն են սկսում գոռալ, որը բարձր գոռած պետք է փախնել նրանից։ Այսինքն անգամ միտքը սա վերում է իր հետ։ Բախման վրա քաղաքականություն կերտել, դասավորել, բայց նորից է կրկնում։ Բարը քաղաքականություն իրականացնել, սա կոմպլիմենտ է, որտեղ իրականում դեռ քաղաքականության իրականացման հետք անգամ չկա որպես այդպիսի։ Արդյունքում բանաձևային հնարավորինս կարճ, ուրեմն իրավիճակ, ուրեմն հակամարտության վիճակ հայ-ադրբեջանական տարբեր ձևակերպումներն եմ ասում, որպեսզի բնույթը Ղարաբաղյան տարածաշրջանային հակամարտություն և հակամարտության նկատմամբ կողմերի մոտեցումներ, փաստացի երկու լուրջ մրցակցող մոդելներ միջնորդական, շատ լուրջ մրցակցող, պայմանական ասած Միացյալ Արևմտյանը, որտեղ բավականին ժամանակ արդեն այնտեղ քայլերը միանշանակ համախում չեն և արդեն խաղարկվում է նայած որ պահին որի դեմքով, Միացյալ Նահանգների դեմքով ուղղակիորեն, թե Եվրամիության պատվիրակման միջոցով, բայց պլան որպես այդպիսին պայմանական անվանումով Միացյալ Արևմտյան։ Որն է այդ Միացյալ Արևմտյան պլանի հիմնական ներկայությունը, և այստեղ ես նորից շնորհակալություն հայտնելով էգուցողներին, որովհետև դրա ինչ-ինչ դետալներ միանգամից բացվում էին հնդածս ամեն մեկի համատեքստում երկրների կամ կենտրոնների։ Միացյալ Արևմտյան հիմնական նպատակը հետևյալն է. Արցախյան հիմնախնդրի էջը, Արցախյան կոնֆլիկտի էջը, Արցախի էջը պիտի շուրջ տրվի և հակվի միանշանակ։ Ոնց շուրջ տրվի, ոնց որ կողմերը ուզում։ Ադրբեջանը ինչ ասում շատ հստակ է, և շատ հստակ է, որ Հայաստանը համաձայն է նրա հետ, ինչ ուզում է Ադրբեջանը։ Հետևաբար այդ էջը պիտի շրջվի, և շրջված էջից հետո
ինչպես սիրում ապրկել Հայաստանի իշխանությունը, կմնա այդ հարց մարդու իրավունքների կամ անվտանգության, իսկ այդպիսի հարցեր աշխարհում բազմաթիվ են։ Այսինքն այդ բազմաթիվ հարցերից ես մեկի վրա քոնին հարգակով մասնակից երկրների և կողմերի մեկի վրա որ պատկերացնեմ։ Միացյալ Արևմուտքը արդյունքում ստանում է ավարտված Արցախյան հակամարտություն, վերջ էջը շուտ տված, և լծակ Ադրբեջանի վրա մարդու իրավունքների հարցերում իրեն հարկ եղած շահեկան դեպքում ուշադիր չկա Հայաստան, չկա կարևորում ինքնորոշման իրավունքի կարգավիճակի և այլն, Ադրբեջանի վրա ստանում է նրանցից լծակ, ժամանակ առ ժամանակ այդ նյարդը ձեռքում ունենալ։ Օրինակը սրա, որպեսզի բոլորը հեշտ պատկերացնեն, լինի Չինաստան, Տիբետ։ Օրինակ, որպեսզի պատկերացնեն, լինի։ Երկրորդ շատ էական բաղկացիչը Միացյալ Արևմտյան ծրագրի։ Ոչ մի ճանապարհ Սյունիքով ռուսական ՖՍԲ-ի վերահսկողության ներքո, ինչպես ամրագրված է նոյեմբերի 9-ում, որովհետև քանի որ մեր ողջ նպատակը Ռուսաստանը տարածաշրջանից դուրս մղելն է, ինչ նոր ներկայություն, ինչ նոր վերահսկողություն բոլիկ չեք գժվել։ Եվ բնականաբար սրա որպես մեդալի հակառակ կողմ հնարավորինս արագ ազատվել Լաչինում ռուսական զորախմբից և վերահսկողությունից, այդ թվում Ղարաբաղում քաղաքական առաքելությունից ամբողջապես։ Այսինքն, այս արտահայտությունը, որ շատ լսում եք Հայաստանի իշխանությունների կողմից, էլի կոմպլիմենտ են կանում, երբ որ ասում ենք, այդ իրանք են անում, այդ արտահայտությունը, որ ամբողջ խնդիրը նա է, որպեսզի երկու հարևանները իրենց սուվերեն օրենսդրությամբ և սուվերեն տարածքներով միմյանց հետ սահմանները բացեն։ Սրա տակ Արևմտյան պլանի բավականին լուրջ թեզա և կետ։ Ոչ մի անունը միջած կամ ոչ միջած, ոչ մի տարբերվող կարգավիճակով կոմունիկացիա, թե Լաչին, թե ուրեմն Սյունիք, որտեղ ռուսական ներկայություն կամ կավելանա, կավելածը չի վերանա, պատկերացրեցինք։ Այսինքն բոլոր գեղեցիկ խոսքերի և արտահայտությունների ներքո հասնել խաղաղության, արագյուծել խնդիրը, հասնել ժողովուրդների համակեցությանը, հասնել նրանց միջև ամեն ինչի կոմունիկացիային վստահության կարևորագույն տարբերակիչը Արևմտյան պլանի այս երկու կետերը վերաբերող կոմունիկացիաների հատուկ կարգավիճակով պայմանական և վերաբերող Արցախի ճակատագրի նպատակով։ Մրցակցող մյուս կողմը, ինչպես նշեցինք, ռուսական մոդելը։ Կարելի է շատ երկար չխոսել, ասել ուղիղ հակառակը։ Այսինքն այդ բոլոր եղած էլի գեղեցիկ խոսքերի, արտահայտությունների և ամենի ներքո, որ երկուսի մշակը հատվում է, գեղեցիկ մասը հատվում է, ուրեմն պահպանել խաղաղապահ զորախումբը Արցախում, պահպանել Լաչինի միջանցքի նկատմամբ վերահսկողությունը, նոյեմբերի 9-10-ի համատեղ տխրահրչակ հայտարարության հիմքով Սյունիքում ունենալ ճանապարհը ռուսական ՖՍՊ-ի վերահսկողության ներքո, Ղարաբաղյան հիմնախնդրի կարգավորումը չհանել օրակարգից, թեկուզ սերունդներին հանձնելով։ Պարզա տարբերակում։ Այսօր այս երկու հիմնական միջնորդական շատ կոշտ մրցակցող տարբերակների և մոդելների միջև մենք տեսնում ենք այն գործընթացը, որը առկա է, և այդ գործընթացում որպես սուբյեկտ չկա Հայաստանի Հանրապետություն, չկա ուղղակի, ամբողջ խնդիրը կանում ասելան։ Եվ այս գործընթացի նկատմամբ ունեն իրենց որոշակի սպասումները, հույսերը, գործընթացի հետ արդյոք ռիսկերը, արդեն տարածաշրջանային ես կշրջանցեմ Վրաստանի, խորին հարգանքով վրա ժողովրդի հանդեպ։ Բայց եթե երկու բառով անդրադառնանք Թուրքիային, ամեն քոնյան շատ ավելի մանրամասը ասեց, որտեղ հնարավոր է այդ պղտոջերում վրա ազիջ Թուրքը բռնենք, դիմացներս հայտնվելա մեկը, որից կարելի է մեկը հասկացակա, ՀՀ իշխանություն,
դիմասները հայտնում են այնպիսին, որ ինքը պետք է մզել, կթել, չգիտեմ, հնարավորին է փոքր ստանալ, ոչ միայն կարճա ժամկետ, այլ նաև միջնաժամկետ եւ երկարաժամկետ կտրվածքում կիրառման համար։ Նույն վիճակը Ադրբեջանում է դա։ Ուղղակի կեցվածքի տարբերությամբ հետև, հա, ինչ վերաբերվում է հարավային Հայաստանի, Իրանի Իսլամական Հանրապետությանը, զրո վստահություն սեփական շահերը առաջ մղելու Հայաստանի ունակության նկատմամբ, բավական լուրջ մարտահրավերների զգացողություն թուրք-ադրբեջանական տանդեմի ախորժակից ելնող, իսկ այդ ախորժակը ինձ թվում է բոլորը տեսել եք, չէ՞, թե վարացի հայտարարություններում, թե տարածվող քարտեզներում, որտեղ ընդհանրապես սյունիքը չկա, եւ նույն Իրանի Իսլամական Հանրապետության կողմից այդ միջանցքի զրույցները մեր նման միաչափ չեն ընկալում, թե այդ ինչ արի միջանցքը։ Նրանք դրա դեպքում տեսնում են վտանգը թուրք-ադրբեջանական ախորժակի սյունիք օկուպացնելու, որտեղ այդ բոլոր քարտեզները եւ այլը դրա բարդությունն են, նաեւ գոնե առնվազն ցանկության։ Եվ հետեւաբար Իրանի կողմից էլ քայլերը կամ գործողությունները համարժեք իրենց երկրի համար տեսանելի ռիսկերի, իհարկե սա կարելի է շարունակել ժամանակից մինչ։ Սա է այսօր այն, ինչ որ մենք ունենք, հաստացի, եւ ունենք ցավով, նորից խոսքը ավարտենք 88-ի հետ համապատասխան, հա, բացառիկ անտարբերություն հանրության լայն շերտերի կողմից կամ առնվազն անտարբերություն թվացող կամ հուշող պատածք։ Ես որևէ կերպ չեմ բացառում, որ այդ անտարբերությունը խաբուսի կա, եւ որ նա կարող է այնպիսի պայթյուն արցանալի, որ բոլորս էլ ապշած մնանք, բայց դա է ախր ժամանակի մեջ բավական սեղմված է, եւ եթե անգամ ինքը ավելի թվացել է քարտիական, անգամ թվացյալ անտարբերության ավել լրացիչ օրը, մեզ տարիների երկարաժամկետ կտրվածքի մեջ իրավիճակ ուղղելու, իրավիճակ բարանսավորելու, կորուստները դադարեցնելու հարցերում էյապես նվազեցնում է շանսերը, էյապես, ու ոչ թե մեկ օրյա, մեկ ասվա, մեկ տարվական, արդեն տարիների կտրվածքում, վերջին հակատարությունը։ Այս իշխանությունները, եթե երկրում ամեն ինչ այնպես չփոխվի, որ ներառը պատմականությունն է ըստ սրտի և երկրի վրա, այս իշխանությունները կարողացան հաջողել, չակերտավոր հաջողել, ոչ միայն ջախջախել անցյալը և ներկայությունը, այլև բավականին լուրջ հաջողություններ են չակերտավոր արձանագրում ապագան ջախջախելու հարցերը։ Սա պետք է ուղղակի աշխատել։